Բարի երեկո, եթերում ուրվագիցն է, ես Պետրոս Ղազարյանը։ Ստայտողներ, մենք շարունակում ենք հետևել ներքաղաքական կարևորագույն իրադարձություններին։ Գովազդային կարճ եւ թանկ վարկյաններից հետո հենց այդ իրադարձությունները կլինեն մեր քննարկման կիզակետում։ Այսպես, սիրելի ստայտողներ, մենք շարունակում ենք հետևել ներքաղաքական զարգացումներին։ Իմ հյուրերն են փաստաբան Նիկոլայ Բաղդասարյանը եւ քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանը։ Շնորհակալություն պարոնակ հետ հրավեր ընդունելու համար։ Եվ այսպես սկսենք Ղարաբաղից, հա, Ղարաբաղում լարվածությունը, դու գիտեք, մենք պատասխան կրակով հանդես ենք եկել, Ռուսաստանի Դաշնությունն է։ Ես այսօր կարդացի առանձին հայտարարությամբ հանդես եկել կողմերին կոչել, որպեսզի մենք չսրենք սահմանում իրավիճակը երկու կողմերը, եւ այս անգամվա հակամարտությունը այդ կրակի հետակ ողբերգական մասն է, որ զոհվեց 2 տարեկան ադրբեջանցի երեխա Զահրա Գուլիևան, եւ Ադրբեջանը դա օգտագործում է այսպես մեր դեմ միջազգային հարձակներում քարոշության համար։ Դու գիտեք, որ իրանք կրակակետերը դնում են ես բնակավայրին մոտիկ, եւ դա մենք ցույց ենք տվել։ Այ հիմա դրանից հետո գնում է այսպես դիվանագիտական կռիվ, մեր գործողությունները որոնք պետք է լինեն։ Եթե կոնկրետ իրավիճակի մասին խոսենք, իհարկե գործողությունները պետք է լինեն այդ քարոշչական գրոհին հակազդելը։ Անխոս սարսափելի է, երբ երեխաներ եւ քաղաքացիական անձինք եւ առավել եւս երեխաներ զոհվում են այդ պատերազմական իրավիճակում, բայց այստեղ նաեւ ակնհայտ է, որ Ադրբեջանը ինքը դարձրել է վահան իր իսկ խաղաղ բնակչությանը եւ այդ երեխաները։ Դա այն տակտիկա է, ընդունված եւ սա առաջի դեպքը չի։ Այստեղ Ադրբեջանն ինքն է դրել հարվածի տակ իր խաղաղ բնակչությանը, հայկական կողմն ունի պաշտպանվելու իր երեխաներին պաշտպանելու խնդիր, բայց կոնկրետ իրավիճակում նաև այդ հակակարոշչությունը իրավիճակային հակազդեցությունից բացի իհարկե այստեղ կա շատ ավելի լայն քաղաքական խնդիր, զուտ Ադրբեջանի այս ռազմական դիվանագիտության եւ ես կասեմ պարզապես այս մարդասպանության քաղաքականությանը հակազդելու համար։ Այս քաղաքականությունը տարիներ շարունակ Ադրբեջանը վարում եւ դրանով փորձում է առնվազն մասնակի այդ լարվածության միջոցները դարձնել իր քաղաքական կապիտալը, այսպես ասած։ Եվ խնդիրը այստեղ բացի ռազմական հակազդեցությունից, բացի քարոշչական հակազդեցությունից, քաղաքական գործընթացի տրամաբանության փոփոխությամբ հասնել այնպիսի իրավիճակի, որ Ադրբեջանի համար արդեն այդ սահմանային թեկուզ լոկալ լարվածությունը չդառնա քաղաքական հարցեր լուծելու թեկուզ փոքր հարցեր լուծելու միջոց։ Ակնհայտ է, որ Բաքուն մեծ հարցեր չի կարողանում լուծել դրանից, դա նաև Բաքվի պահվածքից ակնհայտ։ Ապրիլյան պատերազմից հետո այդ փակուղին իսկապես շարունակվում Ադրբեջանի համար, բայց խնդիրը տվյալ պարագայում հասնել նրան, որ այդ լոկալ միջոցն էլ Ադրբեջանի համար չլինի կենսունակ եւ աշխատունակ։ Նիկոլայ, դեք ինչ, իմ տեսակետը այն է, որ խնդիրը պետք է ինչ-որ մի պայի լուծում ստանա։ Դա կլինի իրավական, դա կլինի քաղաքական լուծում, բայց խնդիրը պետք է լուծում ստանալ։ Ձգձգելով այս process-ը, իմ տեսակետից կարծում եմ, որ այդքան էլ արդյունավետ չի, այսինքն ինչ-որ մի լուծում պիտի լինի, լուծում պիտի լինի, որ դրվի սեղանի շուրջ եւ սկսվի այդ լուծման շուրջ քայլարթալ գնալ առաջ։ Իմ մոտ այս տպավորությունն է, որ եւ մեր իշխանությունները եւ Ադրբեջանի իշխանությունը ուղղակի ձգձգում են այս process-ը քաղաքական ինչ-որ նկատառումներից ելնելով, եւ այդ ձգձգումը միջև ուր կհասնի։ Այսինքն ինչ ընդունենք, անցավ եւս 5 տարի, զովեցին երկու կողմից եւս ինչ-որ անձինք, պետք է լուծում լինի, որը լուծում դրվի սեղանի շուրջ եւ որը ռեալ լինի, որը լուծումը բերի հանգուցալուծման այս խնդրի։ Դա իմ տեսակետն է, չեմ ճիշտ է թե ոչ։ Հետաքրքիր մոտեցումը Բաքուն որդեգրել։ Ռուսաստանի քաղաքացիները, որոնք մտնում են Բաքու, որոնք ոչ միայն հայկական ազգանունով են, այլև ռուսական ազգանունով են, բայց նրանց մեջ ենթադրում են ենթադրել հայկական ցակման արմատներ, նրանք այդ քաղաքացիներին պահում են, զննում են, ստորացնում են, շատ հատակ հետ են ուղարկում, եւ ես կարծացի Մոսկվայի արձագանքը բավական խիստ ներվային արձագանք էր։ Այի ինչով է բացատրում Բաքվի այս պահվածքը։ Ինչի է հաստում Բաքուն։ Կներեք մի բան ասեմ, որ երբ որ նայում ես իրենց հերոստատեսը, պարբերաբար ինչ որ մի ալիքներ են տեսնում Ադրբեջանը, անհասկանալի տրամաբանությամբ իրենք շարժում։ Ալիևի մոտ տրամաբանություն մի մանեկ է, իմ մոտ ես տպավորությունը տղեն հոգեկան հիվանդ լինի։ Իրենց մոտ ինչ գիտեմ ինչի դասընթացներ են անում հայերեն լեզվի ուսուցման, երեխեքի մեջ սերճացում են, որ հայերը շատ վատ մարդիկ են, այսինքն այնտեղ այնպիսի քաղաքական
տպավորությունը ստեղծում է, այդպեսի քաղաքական գիծ են բռնցրել, որպեսի սերունդ առ սերունդ թշնամի աճացնեն իրանք իրանց մոտ, և իրենց մոտ չկա տրամաբանություն, մի մանեկեք տրամաբանություն, իմ կարծիքով ուղղակի դա այդ տղայի հոգեկան հիվանդության ինչ-որ արդյունք է, որտեղ տեղ չկա ոչ մի տրամաբանության իրագործողության, երբ որ ես լսում եմ իրան հեռուստատեսությամբ, երբ որ ես պավվածքը, կեցվածքը տեսնում եմ, չկան, դեռ չես տեսնում ողջամիտ տրամաբանության ուծող ազդեցություն։ Չէ, տրամաբանություն կա, եթե եկիդ կոռուպցիայի մեջ է, տնտեսությունը չի զարգանում, թուլանում է, արտաքին թշնամին եւ դրա շուրջ իդեա տալը հասարակությանը դա տրամաբանությունն է։ Դա արդեն շիզոֆրենիա է։ Դա հաստատում առազմի, հա, այդ գծերը կան։ Շիզոֆրենիա արդյունքն է դա ինձ թվում, որովհետեւ անիմաստ է երեխաներին դբրոցում ադրբեջանցի երեխան ուսուցանել հայերեն, ուսուցանել ամբողջ ուսուցանել, որ հայերը թշնամի են, ինչ որ sense դասընթացը չկա, չէ՞ Հայաստանում նման բան։ Ինչու՞ չկա, որովհետեւ կարծում եմ, որ դրա կարիքն էլ չկա, նույնը ադրբեջանում կարիքը չկա, դա շիզոֆրենիա է վերում արդեն։ Հակոբ, այ ինչու են ադրբեջանցիները, որովհետև այդ քայլը ոչ թե հայերին են ցավացնում, այլ ռուսներին են ցավացնում։ Ինչու համար։ Կարծում եմ պատճառն այն է, որ ապրիլի պատերազմից հետո էլի այդ ելակետայինը պետք է ընդունենք ապրիլի պատերազմը իրավիճակի փոփոխության առումով։ Պատերազմից հետո Ռուսաստանը որոշակի առումներով տարածություն է պահպանում Ադրբեջանից։ Զենքի մատակարարումները շարունակվում են, բայց ինչ որ իմաստով տարածություն կա եւ դա նկատելի է։ Մինչև ապրիլ այդ ռազմական դիվանագիտության ծավալման հարցում Բաքվի գլխավոր գործընկերը հենց Ռուսաստանն էր, այսինքն միլիարդավոր դոլարների սպառազինության վաճառք թիվ 1 մատակարարն էր Ռուսաստանը Ադրբեջանի։ Բացի դրանից Հայաստանի հանդեպ այդ դաշնակցային պարտավորությունների ցուցադրական անտեսում էլ նույնիսկ առհամարական ինչ որ տեղ վերաբերմունք այդ դաշնակցային պարտավորություններին, դա նաև քաղաքական աջակցություններ ինչ որ իմաստով Բաքվին։ Այդպես հասունացավ ապրիլյան պատերազմ, այսինքն քայլ առ քայլ, քայլ առ քայլ։ Ապրիլից հետո ստեղծվեց փակուղի Ադրբեջանի համար եւ նաեւ Ռուսաստանի համար, որովհետեւ Ռուսաստանի հանդեպ Հայաստանում մենք հիշում ենք, թե ինչ վերաբերմունք ձևավորվեց, երբ ակնհայտ էր, որ ավելի շատ Բաքվի կողմերը դիրքորոշում ապրիլյան պատերազմում, քան Հայաստանի ռազմավարական դաշնակցի։ Եվ այստեղ Ռուսաստանը զգաց, որ ունի եւ կարող է ունենալ Հայաստանում շատ լուրջ խնդիրներ, եւ իրավիճակային մարտավարական առումով առնվազն ստիպված է որոշակի դիստանցիա պահպանել ներկայումս Բաքվից։ Բաքվին դա իհարկե դուր չի գալիս եւ Բաքուն ունենալով խնդիրներ նաեւ արևմուտքի հետ փորձում Ռուսաստանին վերադարձնել այդ նախ ապրիլյան, այսպես ասած, ռեժիմին եւ ստանում է մերժումներ։ Ես կարծում եմ հիմա Բաքվի եւ Ռուսաստանի հարաբերություններում գնում է այդ դիրքային պայքարը։ Ռուսաստանը, եթե այսպես պայմանական կոպիտ ասեմ, ասում է, որ դեռ ժամանակը չէ, դեռ հնարավոր չէ ավելին անել, քան միջև ապրիլ, իսկ Բաքուն ավելին է ուզում։ Եվ այդ առումով այսպես փոխադարձ ինչ որ կոսմիտների վիճակում հայտնվել են եւ շատ հատկանշական էր նաեւ որ Ռուսաստանի ԱԳՆ-ի այդ արձագանքը բավական փոքրին եւ նաեւ համընկավ այս լարվածության այս օրերին, այսինքն նույնիսկ երկու օր իրար հետեւի թե հուլիսի 5-ին արվեց այդ արձագանքը, թե նաեւ հիմա այսօր նոր արձագանք է եղել եւ ավելի կոշտ, որ բավարարված չեն Բաքվի արձագանքը, նույնիսկ այնտեղ վայրի վերաբերմունք այսպիսի ձևակերպում կար, շատ ավելի կոշտ արձագանք էր։ Կարծում եմ իրավիճակը ռուս-ադրբեջանական տիրույթում պայմանավորված է նաեւ սրանով, չեմ կարծում միայն սրանով, բայց նաեւ այս իրավիճակով։ Հիմա սահմանից գանք մեր կողմ։ Ես կարծացի, որ Արցախում նոր սահմանադրությունը թույլ է տալիս, որ Բաքու Սահակյանը երրորդ անգամ առաջադրվի։ Մենք նախադեպ չենք ունեցել, հա, որ եկեր ղեկավարը երրորդ անգամ թե Արցախում, թե Հայաստանում ղեկավարը երկիրը Շարմազանը ասաց, որ իրավական առումով որևէ վտանգ չկա, Արցախը չի դիտվի որպես ոչ ժողովրդ կամ հետընթաց ժողովրդավարությունից, հա, իրավական առումով թույլ է տալիս եւ այլ։ Իսկ ժողովրդավարության հարցը Արցախի խնդրում մեր համար կարևորագույն զենքերից մեկն է, չէ՞, որ մենք շեշտում ենք, որ հարգելի աշխարհ, հարգելի արևմուտք, Արցախ ավելի ժողովրդավար է, քան Ադրբեջանը, հետեւաբար չի կարելի այս ժողովրդավարությունը զոհել այս բռնակալությանը։ Սա այս քայլը խնդիրներ կարա հարուցի, թե ոչ։ Եսեք իրավական տեսակետից, եթե մենք նայում ենք զուտ, հա, իրավական տեսակետը, ապա ոչ, որովհետեւ ինչ է եղել, ընդունենք սահմանադրություն, սահմանության մեջ գրել ենք, որ փոխում են կառավարման համակարգը եւ արդեն տվյալ անձ ընտրվում է ոչ թե որպես նախագահ, այլ կուսակցությունը առաջադրում է որպես վարչապետ, բայց չկա տենց մի օրենք, որ ես կամ միջազգային պայմանագիր, որ ասեմ, այս կետը հակասում է միջազգային պայմանագրին, համեմատենք, վերլուծենք եւ ասենք իրավական տեսակետից սխալ է, բայց ողջամիտ տրամաբանությունը հուշում է նա մասին, որ չի կարելի սահմանությունը փոխել մի անձի համար,
տվյալ պետությունը չի կարող ունենալ, իմ կարծիքն եմ ասում, ապագա, եթե սահմանադրությունը փոխում ես մեկ անձին, մեկ պաշտոնում պահպանելու համար։ Փաստաբանների մի խումբ փաստաբաններ արդեն իսկ որոշակի փաստաթուղթ էին ներկայացրել սահմանական փոփոխությունների ժամանակ, եթե հիշում եք, որտեղ ներկայացված էր, որ եթե մենք փոփոխում ենք սահմանադրությունը, ապա պետք է ինստիտուցիոնալ որոշակի դրույթներ փոխենք, այլ ոչ թե փոփոխենք սահմանադրությունը միայն մեկ պաշտոնյա, մեկ անձի համար։ Ցավոք սրտի այս ժամանակ չընդունվեց մեր այդ նկատառումները, և եթե ընդունենք պայմանական իրավիճակ, որին ես այդքան էլ հակված չեմ հավատալու, հա, Հանրապետության նախագահն դարձավ վարչապետ, որի համար խոչընդոտ իրավական տեսակետից չկա։ Այդ դեպքում մենք կարող ենք ասել, որ սահմանությունը փոխվել է միայն մի պատճառով, որպեսզի պետության ղեկավարությունը պահպանվի մեկ անձի վրա։ Այդտեղ խնդիր ունենք, կմնան քաղաքական խնդիր, ես կարծում եմ, որ նաև որոշակի իրավական հարցադրումներ նույնպես կարող են հնչեցնել, բայց եթե մենք չունենանք այդ իրավիճակ, այսինքն հարաբերության ներկայիս հարաբերության նախագահի ես Արցախի մասին եմ հարցում, նույն էլ Արցախի դեպքում, այսինքն եթե ես այնքան խորը չեմ ուսումնասիրել այս սահմանադրությունը, եթե իրան սահմանությունը արգել չի դրել երրորդ անգամ իրեն ընտրվելու եւ դառնալու պետության ղեկավարը, ապա եթե նա չի էլ դառնում այդ ղեկավարը, ապա դեռ խնդիր չեմ տեսնում, բայց եթե նա դառնում է ղեկավարը եւ տեսնում ենք, որ սահմանությունը փոխել են միայն դրա համար, ինձ թվում է ողջամիտ տրամաբանությունը հուշում է, որ դա բերում է կործանման պետությանը, չի կար, որովհետեւ դա Մերկելը որ երրորդ անգամ է դառնում է կանցլեր, տեսեք Եվրոպական պատմություններում սահմանության փոփոխման արդյունքում բերում են, ես խոսքը վերաբերում եմ պետության կարևորագույն օրենքը փոխել, որպեսզի մարդը պաշտոնը պահպանի։ Հələ պատկերացրեք ձեր վրա, որ դուք ինչ-որ մի կազմակերպություն եք, ունեք ընտրովի անձ, որը ունի ինչ-որ ժամկետ, դու ընտրում ես երկու տարվեց ժամկետով, բայց որոշում այդ ընտրովի անձն է ըստ էության, որոշում ասում է՝ բերեք մեր ներքին կանոնակարգերը փոխվեն, որ ես էլի մնամ։ Ինչպեսի քո մոտ հակական կառաջացնի տվյալ անձնավորությունը։ Չէ, միջոցի օրենքի տեսակետից նա ճիշտ կլինի, որտեղ փոխին օրենքը ինքը մնացելի ղեկավար, բայց կհասկանաս, որ անձը ուղակի իշխանության պահելու խնդիր կա, եւ իշխանություն պահելու խնդիրը, երբ որ առաջանում է, իմ կողմի իմ կարծիքն է, հասարակությունը չի կարող նման անձին որպես ընդունել իր ղեկավար, եթե ինքը անում է ամեն ինչ, որպեսզի իր համար իշխանությունը պահպանի։ Հակոբ, այստեղ հետաքրքիր պահեր իսկապես շատ են, իրական քաղաքականության, մեծ քաղաքականության ռեժիմում կարծում եմ շատ մեծ բան չի փոխի այդ հանգամանքը, բայց ընկալումների, հերանկարային առումով իհարկե կթողնի բավական վատ նստված։ Այստեղ շատ կարևոր է ստրատեգիական Արցախի ժողովրդավարության հարցը։ Այո, ընկալումը դրսից։ Այո, իհարկե այդ ընկալման առումով կթողնի վատ նստված, որովհետև մենք տեսնում ենք Ադրբեջանում խանական պետությունը, մենք ասում ենք, որ խանական, ընդդեմ օրենքով։ Այո, այո, այսինքն խանական պետություններում է օրենքը այդպեսին լինում, երբ որ մի մարդը օշտված է լինում հավերժ իշխելու հնարավորությունից։ Եվ այս առումով իհարկե մտահոգի չէ, եթե Արցախում մենք ունենանք այդ օրենքով, երբ որ ասում եք, նկատի ունեք, որ այնտեղ էլ հնարավոր է սահմանական փոփոխություն, այսինքն ժողովրդի վրա ներազդել, որպեսզի փոխեն մայր օրենքը եւ փոխեն, դա օրենքով չի։ Չեմ հավատում, որ որևէ հերթխորթային պետություններում ժողովուրդը կհամաձայնվի այ համաձայնությունը տալիս օրենքի սահմանադրությունը, որպեսզի հանրապետության նախագահան այլ պաշտոն զբաղացնի, շարունակի պաշտոնը, դա օրենքով չի լինում, դա այլ բանա, որ գործ քաղաքական գործընթացներ են լինում, ոչ օրինական ճանապարհով փոխում են մայր օրենքը, որպեսզի իրենք շարունակեն, այլ հարցը, որ մայր օրենքը փոխելուց հետո իրենք չշարունակեն կառավարել պետությունը, այստեղ ես ձեր հետ համաձայն կլինեմ, սա եղել է օրենքով, որտեղ օրենքը սահմանությունը փոխել են, ալյանս է ղեկավար եւ ըստ այդմ տրամաբանություն, բայց երբ որ նույն անձն է մնում, այստեղ օրենքով չի, այստեղ արդեն զորբայության բան լինում։ Այստեղ մյուս հանգամանքը, բացի այդ ժողովրդավարական իհարկե համեմատության եւ քաղաքակրթական առավելության խնդրից, մյուս հանգամանքն այն է, որ ներկայացվում է, որ Ղարաբաղի ժողովուրդը շատ մեծ սիրով եւ պատրաստակամությամբ ընդունում է Բակո Սահակյանին որպես առաջնորդ եւ այստեղ խնդիր չկա։ Սա շատ լավ է, իհարկե ժողովուրդը ընդունում է առաջնորդ եւ այլն, բայց մտահոգիչ եւ վատը այն է, որ Ղարաբաղի պետականությունը, ճանաչված թե չճանաչված, ֆորմալ թե ոչ ֆորմալ, նույնականացվում է մի մարդու հետ, այսինքն անփոխարինելի մարդու, այսպես կերպար է ստեղծվում, սա ինքնին արդեն մտահոգիչ է, լինի Բակո Սահակյանը թե որևէ այլ մարդ։ Մյուս հետաքրքիր ասպեկտ այն է, որ Ղարաբաղում ուժեղ գերնախագահական մոդելի մասին սկսեցին խոսել ապրիլի պատերազմից հետո, մինչ այդ, երբ Հայաստանում տեղի ունեցան սահմանադրության փոփոխությունն ու կառավարման մոդելի փոփոխությունը, Արցախում էլ սկսեցին խոսել, որ անցում պետք է կատարվի խորհրդարանական կառավարման մոդելի, դա է ճիշտը։ Ապրիլի պատերազմից հետո փոփոխություն տեղի ունեցավ այդ խոսակցություններում եւ ասացին, որ ավելի ճիշտ է գերնախագահական, ուժեղ նախագահական մոդելը։ Ինչն է բերել այս եզրակացության, ինչու է փոխվել մոտեցումը պատերազմից
պատերազմից հետո, սա գուցե որոշակի նաև բաների հարց է, որ մենք չենք տիրապետում։ Այ գծեր կան, հա, մեր ու Ադրբեջանը։ Մենք ասում ենք, այ տեսեք, այնտեղ հայտարարակ վիճակա լրագրության, խոսքի ազատության, իրավապաշտպանների առումով նստացնում են մարդկանց եւ այլն, եւ այլն։ Այսինքն գծի շերտը կան, որ մենք ընդգծում ենք աշխարհին, որ մենք տարբեր ենք եւ դա ակնհայտ է ընդունվում։ Այ եթե երրորդ անգամ Արցախում իշխանությունը նույն մարդու ձեռքում մնա, այդ մի գիծը կջնջվի մեր Ադրբեջանի միջև, թե ոչ։ Առնվազն կլղոզվի։ Ես կարծում եմ Բակո Սահակյանը ունի հնարավորություն դա թույլ չտալու, այն իմաստով, որ նա կարող է հայտարարել, որ անցումային փուլի է, կառավարման անցումային փուլի նախագահն է ինքը, բայց 2020 թվականին այլևս չի առաջադրվի հերթական երկու ժամկետի համար։ Եթե Բակո Սահակյանը անի այս հայտարարությունը, ես կարծում եմ զգալիորեն իրավիճակը կշտկվի։ Նա ունի դրա հնարավորությունը, չէ՞ որ մեկնաբանվում է, որ այս 3 տարին անցումային փուլն է, այսինքն սա կարող է բացատրվել անցումային փուլով եւ շանս կա գոնե նվազագույնը թույլ չտալ այդ ձեր նշած գծի ջնջումը մեր եւ Ադրբեջանի միջեւ համեմատության առումով։ 3 սահմանադրության օրն էր, հա, եւ իշխանությունները ձևակերպում են այսպես, որ նոր սահմանադրությունը մեզ ավելի լայն հնարավորություններ է տալիս, ավելի ժողովրդավար, ավելի ազատ, ավելի մարդու իրավունքները պաշտպանված երկիր կառուցել։ Համաձայն եք թե ոչ, այ քիչ ժամանակ անցել նոր սահմանադրությունից։ Եթե մենք դիտում ենք, ընտրություններ ենք ունեցել, process-ներ են եղել, parlamenta ձևավորվել, հանրաժողովներ եւ այլն, ավելի ժողովրդավարության այդ շունչը, արմատը, հիմքը երևում է, թե չէ։ Պետրոս, երբ որ խոսում ենք այդ արժեքների մասին, պիտի հասկանանք, ցավոք սա դեսա բարդ իրավական խնդիր է, պիտի հասկանանք այդ փաստաթուղթը այդպիսին պիտի լինի, թե ոչ։ Մեր սահմանադրությունը, ընդհանրապես սահմանությունները տարբեր տեսակ են լինում, սահմանությունը պայմանականորեն ասեմ, դա պայմանագիր է պետության եւ ժողովրդի միջեւ, որտեղ պետությունը ասում է, ես ունեմ X այս պարտավորությունը, քիչ շատ տարբեր պետությունները մի փոքր ավել, մի պետություն փակած, եւ եթե պայմանագրի մեջ չի նշվում պարտականությունը պետության ժողովրդի նկատմամբ, դա նույնպես նորմալ է, որ սահմանությունում նման բան չի նշվում, ապա այդ սահմանությունը ինքը այն արժեքը չունենում, քան այն պետությունը, որտեղ նշված է։ Մեր պետության սահմանությունը այդպիսին է, մեր պետության մեջ չի նշված պետության պարտականությունը ժողովրդի նկատմամբ, այսինքն չի գրված, որ պետությունը ունի X պարտականություն ժողովրդի առջև։ Մեր սահմանությունը կառուցված է հրճակագրի ձևով, ասում է, մեր սահմանության մեջ գրած է, որ օրենքով նախատեսված դեպքում պետությունը այսպիսի պարտականություն կարող ունենա, այսինքն ինքը որպես փաստաթուղ, որպես իրավական փաստաթուղ, ինքը իր արժեքը շատ ցածր է։ Դրա համար էլ մեկ ես դու ինքը չենք զգում այդ փաստաթուղթի կարևորությունը, որ դու գայես եք մեր մոտ որպես փաստաբան ինչ-որ մի խնդրով դիմեք, ես չեմ ծածում սահմանության ասում, տես, սեղ ինքը պարտավոր է սոցիալական նման բան ունենալ։ Ես մի հատ օրինակ բերեմ, որ ավելի պատկերավոր լինի։ Ընդունենք Էստոնիայի սահմանության մեջ ամրագրված է մի կետ, որը մեր նախկին սահմանության մեջ կար, որ հանցագործության տուժած անձին պետությունը պարտավոր է հատուցել։ Էստոնիայում ունեցին օրենք, որտեղ ասում են, որ ընդունեք, ձեր բնականից հափշտակել են գույք $5,000, պետությունը $5,000 տալիս է Պետրոսին, այնուհետև հանցագործին բռնում է եւ գումարը գանձում է։ Եթե չի բռնում, դա մնում է պետության վրա, որտեղ դա պետության պարտականությունն է Պետրոսի նկատմամբ։ Դա այդպես է Էստոնիայում։ Մեր պետությունում ինչպես է, այդ դրույթը ճիշտ է հանեցին, նախկինում կար, բայց էլի չէր գործում։ Որովհետեւ մեր պետությունը ինչպես, ինքը երաշխավորում է, որ հակահատուցի։ Ասում է, դատավորություն եմ անում, հանցագործին բռնում ենք, Պետրոսը գնում է դատարան, փող է ծախսում, ժամանակակործում, այս հանցագործն է վերջում սնանկա ճանչում, այդ $5,000-ը չի տամ, ավելի շատ է տուժվում, քան եթե այդ գործընթացը չներ։ Այսինքն սահմանությունը մեր այնպեսին է ձևակ երկված դրույթները, որ ոչ մի պարտականություն ըստ էության պետությունը չունի, այսինքն ոչ սոցիալ, ոչ, չգիտեմ, տարբեր կրթական, դա օրենքով է կարգավորվում։ Հետևաբար այդ փաստաթուղթը, եթե դուք Հակոբեդ միասին ես բացեն կարդանք դրանք, ես պետությունը ինչ պարտականություն ունի իմ կամ քո նկատմամբ, կտերած ոնց է բան չի գրված, որպեսի այդ որպես այդպեսին։ Հետևաբար այդ փաստաթուղթը մեր պետությունում տենց մեծ արժեք չունի։ Եվ իրավաբանը չեն կամ տես մեծ արժեք դնենք դա մեջ։ Եթե դուք նայեք սահմանական դատարանի որոշումները, իրանց ամփոփագրերը, կտեսնեք, որ ինքը չի կայացնում այնպիսի որոշումներ, որ իմ քո կյանքի մեջ ինչ-որ փոփոխություն մտցնի։ Եվ եթե նման ինչ-որ օրենքների խնդիր է ցակում, իրանք ասում ազգային ժողով նոր օրենք պետք է ընդունի, իրա հերթին էլ ազգային ժողով այդ օրենքները չի ընդունում։ Դրա համար մենք չենք զգում այդ փաստաթղթի կարևորությունը։ Ես հասարակ քաղաքացին դու Ես ավելի ժողովրդավարացել ենք, թե ոչ։ Քաղաքական այդ կողմով նայենք, մեր սահմանադրությունը իհարկե հանրային համակեցության պայմանագիր չէ, որտեղ այդ սահմանադրությունը հանրային համաձայնությամբ չի ընդունվել, թե 2005-ին։ Հանրակրկիտ եղել։ Դե գիտենք, թե Հայաստանում ինչպես են հանրակրկվելը եւ ընտրությունները
որպես արդյունք ձևավորվում։ Ինքը կնայեք, որ ընդհատում եմ, ինքը տենց էլ ընդունել բան չէր փոխի։ Այսինքն եթե մեջ գրած է, որ օրենքով պիտի, դուք նրան ուտ ու շադի նայեք։ Այս դրա համար քաղաքական հոտվածների 90% գրած է, եթե ապա։ Այսինքն գրված է օրենքով դա կնախատեսվի։ Եթե չգրեին էլ օրենքով նախատեսվի, ին ոլորտը չի, այս դրա համար։ Էական չէր ոնց կընդունեին այդ ասամացությունը, մեծամասնության, փոքրամասնության կեղծելով, ոչ կեղծելով, էլ նույն իրավիճակն էլ այն, դրանից ոչ մի օգուտ չենք ստանալու։ Համանդրությունը իշխանություն է, որպես գործիք իր ձեռքին ընդունել է եւ կիրառում է հասարակության այդ հարաբերություններում։ Եվ այդ առումով իհարկե ժողովրդավարություն կլինի այնքան, ինչքան որ կցանկանա իշխանությունը։ Համանդրության բուն իմաստը ներկայումս ես կարծում եմ ավելի շատ ներիշխանական հարաբերությունները կարգավորելն է, այսինքն իշխանության ներսում այդ համանդրությունը գործում է, որովհետև իշխանական համակարգը բավական դեմոկրատական է այդ իմաստով։ Այնտեղ ոչ մեկին հենց այնպես չեն նեղացնի, եթե խաղի կանոնները չի խախտվում, եթե իշխանության դեմ ինչ որ քայլեր չեն արվում եւ այլն եւ այլն։ Այդ իմաստով համանդրության փոփոխությունը մեր ներիշխանական համակարգը իսկապես կարող է դարձնել ավելի դեմոկրատական զուտ այդ համակարգի ներսում, որովհետև տեսեք, ձևավորվում են մի քանի բևեռներ արդեն իշխանության։ Մենք ունենք Գերագույն գլխավոր հրամանատար խաղաղ ժամանակաշրջանում, այսինքն պաշտպանության նախարարն է բանակը ստեյության ղեկավարում, կա վարչապետ, անվտանգության խորհուրդն է արդեն խորհրդակցական մարմնից որոշում կայացնող մարմին դառնում, կան իրավապահ բլոկը, այսինքն մենք ունենում ենք բազմակենտրոն իշխանություն, իսկ եթե այդ հավասարակշռության դա իրավական միակենտրոնը զուտ իշխանության ներսում դա հարաբերությունների, որը կապ չունի հանրային կյանքի հետ, զուտ իշխանության ներսում հարաբերությունները կարող են դառնալ ավելի դեմոկրատական, բայց իհարկե այդ ամեն ինչի, այսպես ասած, արբիտրաժը լինելու է հանրապետականի պոլիտբյուրոն կամ գործկոմը, այսպես ասած, որտեղ արդեն այդ ամեն ինչը կկարգավորվի։ Այդ իմաստով, այո, համանդրության փոփոխությունը նոր իրավիճակում, նոր իրողություններում ավելի իշխանական հարաբերություններին համապատասխանելու միտում ուներ, որովհետև Հայաստանում գործնականում իշխանությունը 2003-4 թվականներից արդեն միատար իշխանություն չէ, ձևավորվեց նույնիսկ կոալիցիան, եթե հիշում եք առաջին կոալիցիան 2003-ից։ Այսինքն կան մի քանի բևեռներ իշխանության ներսում, ինչ որ մեկի քմահաճույքով չի տեղի ունենում կառավարումը, բոլորի շահերը պետք է հաշվի առնեն որևէ որոշում կայացնելիս։ Եվ այդ մի քանի բևեռներով պայմաններում պետք է նաև այդ ներքին խաղի կանոնները համապատասխանեցնել այդ իրավիճակին, եւ նաև տեղի ունեցավ այդ փոփոխությունը, ստեղծվեց այդ բազմակենտրոն, արդեն դե յուր է բազմակենտրոն իշխանությունը։ Ինչ է կատարվում փաստաբանների եւ կարգադրիչների միջև սասնատրերի դատավարությունում։ Այ ես հա փորձեմ հասկանալ, ում ասա ձեռնտու, անկեղծ ասած ձեռնտու կողմ չեմ կարողանում գտնել։ Փաստաբաններին սա պետք չի, իրավապահ համակարգին պետք չի, իշխանություններին պետք չի, հասարակությանը նույնպես պետք չի։ Բա ո՞մա պետք, որ այս աղմուկը, աղաղակը, այս չենք թողում ինքնաբացակ, դատի չգակ, անթատ շոու, անթատ գորոց, այ Նիկոլայ, ի՞նչ է կատարվում։ Նախ բերեք արձանագրենք շատ մի կարևոր բան, որտեղ ես դիտում եմ դեպարտամենտի ղեկավար մարմնի ելույթները, ինքը շատ սխալ ասում։ Կարգադրիչները եւ նաեւ կան իրավաբաններ, ոչ մի տեսեք Ամերիկայում սենց բան կա, տեսեք Իտալիայում սենց բան կա, Հայաստան պետք է նայել Հայաստանի օրենսդրությունը։ Ես ու դուք բազմաթիվ անգամ գնացել ենք դատան, երբևիցե մեր անունազգանունը չեն գրել։ Հետևաբար չեք որևէ մարդ իրավունք ունի ասել, որ այս հասնածառերի դեպքում կարող են գրել։ Դա նույն դատավարությունն է, ինչ մնացած դատավարությունները ըստ օրենքի։ Հետևաբար ոչ մեր օրենքներով, ոչ տրամաբանությամբ իրավունք չունեին արձանագրեին մուտ գործող անձանց տվյալները անազգանունը, սա օրենքը խախտելա։ Երկրորդը իրավունք չունեն խուզարկեն փաստաբանը։ Դե գիտեք ինչ, զննում եւ խուզարկությունը տարբեր բան է։ Հա, զննելը, երբ որ դուք այն սարքի միջոցով անցնում եք, զննելը, երբ որ արտակին զննում ա կատարում, երբ որ ասում են գրպաները այդ Միհատ Պետրոս ջան հանի գրպանը հանի, ես օրնակ անձամ տեսել եմ, երբ որ անձամ տեսա հերոստատիվ տեսել եմ, որ ասել են պայուսակը հանի նայի մեջը ինչ կա։ Եթե ծնգացել ա, հա, եթե ծնգացել ա, դե նախապատմությունը չգիտեմ, բայց եթե իրանք խնդրում են, որ պայուսակը հանեն, ստուգեն պայուսակի ներսում ինչ կա, արդեն դա վերածվում է խուզարկության։ Եվ համապատասխան այդ խուզարկության հետ կապված համապատասխան ըստ մեր օրենսդրության պիտի ակտավորեն, համապատասխան մասնագետ կանչեն, եթե կասկած կա, որ մոտը կա ինչ որ չարգելված իր։ Բոլոր դեպքերում հետա այդ կարգադրիչները այն սուբյեկտը չեն, որ դա անեն։
Այսինքն ինքը ըստ օրենքի իրավունք չունել դա անելու։ Հիմա խախտվում է օրենքը, ո՞մա դա պետք։ Ես չգիտեմ ճիշտ ասացում է պետք։ Անկեղծ ասած, չեմ կարծում դուք էլ այդ հարցի պատասխանը կգտնեք, որովհետև ինքը այս օրենքը խախտելու արդյունքը լինում է, որ մասնագետներ չէ։ Այսինքն պրոֆեսիոնալ մասնագետներ չեն աշխատում եւ իմ կարծիքով ենթադրում եմ, ուղղակի իրանք մտածել են ինչ որ մի բան անեն ու չեն մտածել դրա հետևանքները։ Իմ կարծիքը դա է։ Իմաստը Իմաստ չկա, Պետրոս ջան, դու ամենտեղ ուզում ես իմաստ գտես, չկա իմաստ։ Իմաստ կա դատավոր այդ վարկագծի։ Ես մեկ-մեկ նայեմ հերոստացով, ասում եմ, իմաստը ո՞ն է եղել։ Նշանակել եմ մի դատավորի, որը քրեական գործեր վարելու ոչ հմտություն ունի, ոչ գիտելիք ունի, ի՞նչ եք նշրել։ Իմաստ այդ աղջկա նշանակելու։ Հետ չգիտեք, որ ինքը լավ չի թերապետում, իմաստը։ Եկ կարա գտնեք այդ իմաստ։ Կային բազմաթիվ դատավորներ, որը իրական փորձ ունեն, գիտելիք ունեն, նման դատեր վարելու, չկա իմաստ։ Չկա իմաստ, իմաստ չկա գրելու մեջ։ Ընդունեն գրեցին, որ Սասնա ծռերի բարեկամները եկան, իմաստը ո՞նը, մի քանի օքի նստած գրում են անազգանունը տվյալներ այդ մարդու, չկա։ Այդ իխի ինչին մտածում, ընդունեք Լուսին Սահակյանի պայուսակն էին, ինչ որ ուզում ստուգե, ես տենց եմ տեսել։ Է իմաստը ո՞նը, Լուսին Սահակյանը ավտոմատ չի վերել իր պայուսակի մեջ, իմաստ չկա խուզարկելու։ Այդ իմ մնացած գործերը ինչի՞ չեն խուզարկում, չեն ասում մի հատ անցի տակը մի հատ զնգա։ Ես այդ դատան հազարը դատավորությունում ցե, իմ պայուսակը երբեք չեն ստուգե։ Այն անգամ չեն արծել, դու ով ես, խնդրում վկայական ցույց տուր։ Իմաստը վկայականը ստուգելու, իրանք քիչ են ճանաչում այդ անձին։ Իրանք շատ լավ ճանաչում են եւ Լուսինե Սահակյանի եւ մնացած փաստաբանային։ Իմաստ չկա տեղ։ Հակոբ, դատավարություններից առաջ ինձ թվում է որևէ մեկի համար անսպասելի չէր, որ այդ աղմկոտ բավական ներուժ են պարունակելու դրանք, եւ կարծում եմ այդ իմաստով իշխանությունը ահագին ժամանակ ուներ պատրաստվել, որպեսզի ցուցակին ռիսկերին եւ այլն եւ այլն։ Հիմա կամ այդ ամեն ինչ իսկապես այդ պատրաստվածության արդյունքն է, եւ իսկապես որևէ մեկին կամ մի քանիսին գուցե պետք է այդ աղմկոտ իրավիճակը։ Մյուս կողմից ինչ վիճակում է հիմա Հայաստանում իշխանական համակարգը 2018-ի, չէ, նկատի ունեմ process-ը ներքին, 2018-ի այդ ուժերի հարաբերակցության ներիշխանական այդ նոր status quo-ի պայքարի, այսպես ասած, նույնիսկ կարելի ասել դրա մեջ, եւ չի բացառվում, որ դեռևս քաղաքական լուրջ վերաբերմունք եւ որոշում ծրերի դատավարության process-ի հանդեպ դեռևս չկա, եւ որոշակիորեն ինքնահոսի հետևանք է նաեւ այս տարերային, այսինքն ժամանակի ձգվում ինչեւ, այսինքն իշխանությունը զբաղված է շատ ավելի կարևոր խնդիրներով, հենց իշխանության հարց դուցելով, որ պարզ դինի թե ի վերջո ինչ ստատուս քվո է լինելու, եւ գուցե դեռ բավարար այսպես քաղաքական ուշադրություն չեն դարձել, եւ չգիտեն ինչպես են իրենց պահելու այդ դատավարության ընթացքում, եւ ինչ սցենար է ի վերջո աշխատելու իրենց դիրքերից իշխանության կողմից։ Եթե բոլոր դեպքերում կգենք, որ ընդհանրապես բոլոր դեպքերում պիտի շահագրված լինեն, որ դատավարությունը նորմալ անցներ, այսինքն շահագրված լինեն, որ լրացուցիչ խնդիրներ չառաջացնեն։ Հիմա իրավիճակը ստեղծվել, փաստաբան ասում է, չեմ կարող մտնեմ դալիճ, որպեսզի մասնակցեմ, քանի որ ինձ չեն թույլ տալիս, անօրինական ուզում են խոզարկեն, ենել են սուբյեկտը, որը իրավասություն ունի, նրանք ասում են, չէ, մենք զննում ենք, չեն խոզարկում, փաստացի տեսնում ենք մեր աշկերտը ուզում են խոզարկեն եւ չեն համապատասխան արձանագրություններ կազմում, այսինքն ստեղծվել է մի իրավիճակ, որը հաստատ ձեռնտու չի իշխանության։ Չեմ հավատում, որ այս իրավիճակը ձեռնտու է։ Այսինքն տրամաբանություն չկա։ Պետք է հասկանալ ինչ է իշխանությունը այսօրվա դրությամբ, այսինքն 2018-ի խնդիր ունեցող փաստաբանները, որ նույնանում են երբեմն կողմի հետ քաղաքական հայտարարություններ անում, գիտեք։ Ամենասխալ բանը, երբ որ փաստաբանը նույնացվում է իր վստահորդի հետ, երբ որ փաստաբանը քաղաքական հայտարարություն է անում, սա շատ սխալ մոտեցում է։ Փաստաբանը չպետք է քաղաքական հայտարարություն անի, փաստաբանը պետք է մնա իր պրոֆեսիոնալ մասնագիտական այս շրջանակների մեջ։ Երբ որ մենք եվրոպացի փաստաբաններին ենք նայում եւ իրենք նմանատիպ ինչ-որ գործեր էին վարում, ես չեմ տեսել մեկ փաստաբան, որ ավելին անի, քան իրեն թույլատրում է իրանց վարկագծի կանոնը կամ օրենքը կամ իր պարտականությունը։ Փաստաբանը չպետք է նույնականացվի իր վստահորդի հետ, փաստաբանը չպետք է քաղաքական հայտարարություններ անի, փաստաբանը չպետք է ստեղծվի այնպիսի իրավիճակ, որ ինքը խոցելի դառնա։ Երբ որ փաստաբանը կատարում է քաղաքական հայտարարություն, ինքը դառնա խոցելի որպես փաստաբան, ինքը արդեն դուրս է գալիս իր մասնագիտական կարգավիճակից։ Այս մի հատ օրինակ ունեմ, երբ որ լրագրողները սկսեցին ինչ որ մի ակցիաների մեջ մասնակցել, եւ դուրս եկա, որ լրագրողները հայտարարեցին, որ իրանք արդեն լրագրող չեն, իրանք ակցիայի մասնակից են, հետեւաբար իրանք պետք է վերաբերվեն որպես ակցիայի մասնակից, եւ լրագրողական այդ իրավունքների պաշտպանությունից իրանք զրկվում են, արդեն չեն օգտվում։ Այսինքն եթե փաստաբանը սկսում է զբաղվել քաղաքականությունից, ինքը պիտի հայտարարի, որ ես այս գործով այլևս փաստաբան չեմ, ես այս գործով որպես քաղաքական գործիչ եմ, կամ ես գործով եւ ակցիայի մասնակից եմ դառնում, ոչ թե քաղաքական։ Այսինքն մեն խոցելի է դարձում այդ կողմը։
Ընդդիմադիր դաշտում Ռաֆի Հովանեսյանը հերթական անգամ կոչ է անում ընդդիմությանը միավորվել։ Այ հաճես հասկանալի է դրամաբանությունը։ Հասկանալի է այն իմաստով, որ երբ Հայաստանի քաղաքական դաշտում անելիք չէ, դες կա պարլամենտական ընդդիմություն, որոնք հաղթել են, Ռաֆի Հովանեսյանը չի հաղթել, եւ աբսուրդ է, չէ՞, որ պարլամենտ չածած ընդդիմությունը կոչ անում պարլամենտ անցած ընդդիմադիներին միավորվել։ Այսինքն նրանք հաստատ չեն, նրանք ասեն, ընկեր, դու 2% ես հավաքել, մենք 20%, 7%, մենք ինչի՞ պիտի իշտենք քո հետ միավորվենք։ Մյուս կողմից ու՞մ է առաջարկան Պարուհի Հարիկյանին ու Արամ Գասպարի Սարգսյանին, դաշտ չկա։ Մի հատ էս շատ կարևոր մի պահ կա, որ պետք է նաև հասկանալ այդ պահը, որպեսզի եւ նաեւ Facebook-յան հասարակությունը չի ընկալել այդ հանգամանքը։ Տեսության մեջ կան հիմնական երկու տիպ ընդդիմություններ։ Դա համակարգային ընդդիմությունն է, օրինակ որպես երկդաշինքը, եւ կա արտահամակարգային ընդդիմությունը, որոնք չեն ընդունում այդ համակարգը, իրենք ամեն ինչ անում են վարկաբեկելու իշխանությունը, դա տեսականորեն այդպես այդ ընդդիմությունը ներկայանում, որ իրենք ամեն ինչ պիտի անեն վարկաբեկեն այդ իշխանությունը, ամեն ինչ անեն զրոյացնեն իրենց լեգիտիմությունը, իշխանության ընդդիմությունը, այսինքն այս երկու տեսակի ընդդիմությունը իրար հետ կապ չունեն։ Եվ ես չեմ հասկանում, որ ասում են, բերեք այս երկու տեսակի ընդդիմությունը իրար միավորեն, այսինքն չմիավորող միավորի իրավիճակ է։ Եթե չի կարելի համակարգային ընդդիմությունը միավորել արտահամակարգային ընդդիմության, դա նման բան չի լինում։ Հետևաբար պիտի հասկանանք, եթե համակարգային ընդդիմությունը կոչ է արվում, որպեսզի միավորվել, չգիտեմ, երկդաշինքի հետ, որը անցել է պարլամենտ, պետք է հասկանալ, որ դա ուզում են ավելի մեծ դաշինք ստեղծվի, այդ դեպքում այդ երկու կողմերի բանակցելու արդյունքում դա պետք է լինի, ոչ թե երրորդ տանձը կոչ անի երկու տարբեր կողմերի միավորվելու։ Հակոբ, հասկանալի է քեզ դրամաբանությունը։ Նշեցի, որ հասկանալի է այնքանով, ինչքանով որ անելանելի վիճակում է դաշտը, եւ երբ անելանելի վիճակում են մնում, չգիտեն ուրիշ ինչ անել, առաջ են գալիս միավորման կոչերը, պետք է միավորվել միայն միասնականությամբ եւ այլն։ Իրականում այդ կոչերը հիմա ցույց են տալիս, այսինքն վաղուց դարձել են քաղաքական ուժերի, քաղաքական դաշտի սնանկության ինդիկատոր ավելի շատ, քան ինչ որ բան անելու։ Եվ այդ իմաստով հենց հնչում են այդպիսի կոչեր, դա նշանակում է, որ այդտեղ ոչ մի բան չկա։ Բայց այնքան գործ կա անելու, այնքան խնդիրներ կա։ Գործ կա անելու եւ դա նշանակում է, որ գործ պետք է անել, ոչ թե միասնական կոչեր հանդես գալ։ Այսինքն Հայաստանում մի իրավիճակ է ստեղծվել այս երկու տասնամյակի արդյունքում, երբ արդեն քաղաքական ուժերը պետք է շեշտը դնեն, ոչ թե միավորվենք, մարդիկ եկեք միտինգի, հավաքվենք, եթե իրենք 10 հոգի են, 10 հոգով լուծեն որևէ խնդիր եւ ցույց տան, որ լուծեցին որևէ խնդիր, մեծ փոքր արդեն եղան 15 հոգի։ Այո, թե չէ, ասենք բոլորը կարող են հայտարարել, որ եթե ինձ միանա 300,000 մարդ, ես իշխանապողություն կանեմ կամ կդառնամ Հայաստանի, չգիտեմ, առաջնորդ։ Այսինքն այս փուլը վաղուց անցել է, բայց քաղաքական ուժերի ստվարը այս ժողովրդը չմիացավ, դե թող ինքն էլ գնա վայելի։ Շատ ունիվերսալ տարբերակ է եւ անխոցելի։ Ի դեպ հասարակությունը այդ ամենը շատ վաղուց է արցանագրել եւ դուրս է եկել այդ փուլից, եւ խորհրդարանական այդ ընտրության process-ը, նաեւ արդյունքները, ընդհանրապես վերաբերմունքը քաղաքական ուժերի եւ կյանքի հանդեպ է դա ցույց տալիս, որ քաղաքական ուժերը մնացել են, չգիտեմ, նույնիսկ իշխանությունն ավելի առաջ անցել իր գործողությունների ռացիոնալությամբ, համարժեքությամբ իրավիճակին, քան քաղաքական ուժերի մի զգալի հատվածը։ Այս օրին դուք գիտեք, որ ազգային ժողովը քննարկում է Սևանի խնդիրը, գիտեք, առաջին ընթերցմամբ 100 խորանարդ մետր ջուր 100 միլիոն բաց կթողեմ, առաջին ընթերցմամբ օրենք անցավ, տեսեք ինչ հետաքրքիր բաներ կա, երկու նկատ առում։ Նախ, մենք տեսանք 5-6 բնապահպանի ընդեղ, հա։ Հիշում եք անցած տարի այս վաղ ինչ հզոր քաղաքացիական շարժումներ կային, անցած տարի, նախանցած տարի, այ ուր են այդ քաղաքացիական շարժումները, բնապահպանական հզոր շարժումներ կան, որովհետև այն մտահոգությունները, որ բնապահպանները ներկայացնում են Սևանի հարցում, նու գոնե մի հարցի պատասխան չկա, հա, որ այս ջրառը իշխանությունը չի կարող երաշխավել, որ ավելի նրանք ասում են, որ այո, սա կվնասի Սևանին, բայց ասում են, այնտեղ կա 130,000 մարդ, որը եթե բաց չթողենք, կչորանա բերքը, եւ սոցիալական առիթ կլինի գյուղի համար։ Այսինքն երկու մինուսների մեջ ընտրում են ավելի քիչ մինուսը, բայց որտեղ մինուս է Սևանի համալներ, դա ընդունվում է, եւ չկա քաղաքացիական շարժում։ Այ ու են այդ քաղաքացիական ակտիվիստները, շարժումները։ Գիտեք ինչ, նախինում կային բավականին
իմ կարծիքով ավելի ակտիվ քաղաքացիական հասարակության ինստիտուտներ, որը գնալով, չգիտեմ, դրամաշնորհերը պակասեց, տոլի ուրիշ խնդիրներ եղավ, գնալով նվազեցին, իմ կարծիքն եմ հայտնում, գնալով նվազեցին եւ բայց բոլոր դեպքերում ես մասնակցել չեմ բնապահպանության, բայց ցանկալի էր, որ բավականին մեծ հասարակական կազմակերպությունները, որոնք մեծ ֆինանսավորումների ժամանակին ստանում, որոնք բավականին խոշոր մեծ անդամություն ունեին, որպեսզի ակտիվ հանդես գան եւ այդ խնդիրը բարձրացնեն, ինձ թվում է միայն այդ ճանապարհով հնարավոր կլներ արգելապակել այդ օրենքի ընդունումը եւ այդ ինձ թվում է քաղաքացիական հասարակության ինստիտուտների այդ ակտիվ չմասնակցությունը այդ գործընթացների հանգեցրեց այդ օրենքի երկրորդ ընթերցման նաեւ ընդունմանը։ Հակոբ, ես տարբերակում եմ, գուցե այն ժամանակ իշխանության ձեռ էր տալիս քաղաքացիական հասարակության ակտիվությունը եւ նրանք էին տակից, իսկ հիմա ձեռ չի տալիս եւ նրանք հինգ հոգի են մնացել։ Կարելի՞ է ասել տարբերակ։ Իհարկե, առնվազն որպես տարբերակ կարող է լինել, այսինքն գործնականում երևի թե անհնարին է, որ ծավալվի որևէ զանգվածային շարժում եւ իշխանությունը որևէ կերպ չփորձի ներգրաված լինել այդ շարժմանը։ Ես կարծում եմ դա համակարգի տրամաբանություն, ինքնապաշտպանական բնազդն է նույնիսկ համակարգի դա ենթադրելու։ Եվ այստեղ դա միարժեքորեն բացասական չէ, թե քաղաքացիական հասարակությունը կարողանում է օգտագործել այդ հանգամանքը, իշխանության այդ վախերը, իր խնդիրները լուծելու համար, թեկուզ թույլ տալով այդ որոշակի ներգրավվածություն, դա եւս տարբերակ է խնդիրներ լուծելու։ Կարծում եմ այստեղ բուն հարցը հենց այդ խնդրի ձևակերպումն է, այսինքն երբ ձևակերպվում է խնդիրը հասարակության համար շատ հստակ եւ դա մոտ է լինում հանրային օրակարգին, այն հրատապ օրակարգին, արձագանքը հասարակության լինում։ Սևանը մոտ չի Սևանի խնդիրը։ Ես կարծում եմ այս պահին դա այդքան էլ շոշափելի չի հասարակության համար, լավ է դա թեվա թողնենք մի կողմ, այս պահին դա այդքան էլ շոշափելի չի հասարակության համար։ Օրինակ, եթե լինում է ենթադրենք ինչ-որ բանի թանկացում, դա շատ ավելի մոտ է հասարակության մաշկին եւ արձագանքը բոլորովին այլ կերպ է լինում։ Եվ այստեղ հետաքրքիր դաշնակցության վարկագիծը, տեսեք, մեր ամենակայացած եւ հին կուսակցությունը բնապահպանության նախարարությունը ոնց որ թե այդքան դեմ էլ չէր, այդքան շատ կողմ չէր, հանունից դեմ էր, որ ջուրը բաց թողնի, իսկ այնտեղ դաշնակցական է։ Գյուղատնտեսության հանձնաժողովում նրանք նույնպես դեմ էին։ Քվեարկությանը, երբ որ քաղաքական մասնագիտական հարթակներում նրանք դեմ էին, երբ որ հարցը հասավ քաղաքական որոշման, նրանք կողմ քվեարկեցին։ Կարա՞ք բացատրեք այդ վարկագիծը։ Հակոբ ավելի ավելի բացատրեք։ Անմեկնելի են դաշնակցության ճանապարհները, երևի այս նախադասությամբ ընդամենը հնարավոր է բացատրել։ Մենք կոնկրետ դաշնակցության դեպքում մենք տեսել ենք բազմաթիվ դրսևորումներ, իրենք էին ի վերջո ասում, չէ՞, որ իրենք ընդդիմություն են իշխանության մեջ, երբ նախկինում են կոալիցիայի անդամ, բայց այս երևույթը ես կարծում եմ մենակ դաշնակցությանը չի հատուկ, Հայաստանի քաղաքական դաշտում այդպիսի շատ օրինակներ կարող ենք գտնել, երբ քաղաքական ուժը մի հարցի վերաբերյալ այսօր մի դիրքորոշում է ունեցել, վաղը մեկ այլ, երրորդ օրը բոլորովին այլ եւ քննարկել է մի չորրորդ տարբերակով։ Ես կարծում եմ դա ընդհանրապես Հայաստանի քաղաքական մշակույթին, ճակերտավոր մշակույթին բնորոշ երևույթ է եւ դաշնակցությունը չեմ կարծում։ Հիշում եք այն բանի օրենքի մասին նույնպես իրանք դեմ խոսած, իրանք նորաթուխ պատգամավորը ինստիտուտի իրազեկման, հետո եկով կողմ քվեարկեց։ Այսինքն կարելի ասել, մենք հասել ենք մի կետի, երբ որ կուսակցությունը ուզում ասի, ես այսօր կասեմ սենց, վաղը 180 աստիճան կփոխեմ իմ դիրքորոշումը, որտեվ ես վստահ եմ, որ հասարակությունը յա եղած, յա չեղած։ Այո, գլխավոր խնդիրը հենց դա է, հասարակությանը հաշվետվողականության մեխանիզմը։ Մեկ է, մենք մեր 5%-ը, մենք դաշնակցություն ենք, մեկ այդ ուսումը։ Խնդիրը նաև իհարկե սկսում է այստեղից։ Հասարակությունն է ձևավորում իշխանությունը եւ քաղաքական համակարգը ընդհանրապես իր քվեով։ Թե քվեն ստացվում է բոլորովին այլ ճանապարներով եւ ամենը արցանագրվում է։ Այստեղ է խնդիրը, եթե քաղաքական ուժը գիտի, որ իր վերաբերմունքից, իր դիրքորոշումներից է կախված, իր պատասխանատվության զգացումից է կախված հասարակության վերաբերմունքը իր հանդեպ, նա արդեն ցուցաբերի բոլորովին այլ վարք եւ բոլորովին այլ մոտեցումներ։ Երբ գիտի, որ ամեն ինչ լուծվում է ի վերջո իշխանական խաղի կանոններով, բնական է այդ քաղաքական ուժը կամ այդ համակարգի մեջ է, եթե այդ համակարգի մեջ է, այդ խաղի կանոններով պիտի խաղա, կամ այդ համակարգից դուրս է, դա նշանակում է նաև խորհրդարանից դուրս եւ ընդհանրապես քաղաքական անցուդարձից դուրս։ Նիկոլայ, ամենաբացասական երևույթը գիտեք որն է, Պետրոս, այստեղ, որ եթե մենք անցյալն ենք նայում, այսպիսի լճացած իրավիճակ չենք ունեցել։ Այս տպավորությունն է, որ մենք հայտնվել ենք մի անտարբերության մթնոլորտում եւ ցավում են, որ ես ցավոք սրտի այդ լճի ջուր բաց չեն թողում, այդտեղ ջուրը մենակ շատանում է։ Սերիոս տատողներ, այսպես լճացած ավարտում ենք մեր եթերը, կհանդիպենք ստեսություն։